չի կասեցվել որոշումը։ Ուրեմն իշխանությունները ընդամենը փորձում են մոլորեսնել ժողովրդին։ Ժողովուրդը դրել է հստակ պահանջ։ Այդ հստակ պահանջները պետք է կատարվեն։ Ընդամենը իշխանությունները փորձում են այս կարգի հայտարարությունները շահել ժամանակ, որպիսի կոտրեն պայքարի այս ալիքը, որպիսի ժողովրդին հանեն Բաղրամյանից։ Ժողովուրդը պետք է չհավատա դրան և կրկնակի եռակի եռանդով շարունակի պայքարը։ Ցավոք սրտի ժողովրդի մեջ տարածվում են այդպիսի տրամադրություններ, որ սա ինչ-որ հաղթանակի մաս է և այլն։ Ժողովրդը պետք է չհավատա դրան, ժողովրդը պետք է չլսի այն մարդկանց, ովքեր կհայտարեն, որ սա հաղթանակի մաս է և ովքեր կհայտարեն, որ պետք է ազատել Բաղրամյան պողոտան։ Գիտեք ոնց է, ես ինձ չի հետաքրքրում Ռուսաստանի դիրքորոշումը, ինձ հետաքրքրում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ելնեն ոտի և շարունակեն պայքարը, և այդ պարագայում որևէ մեկը չի կարող դիմագրավել ժողովրդի կամքին, եթե ժողովուրդը միասնական պայքարի։